Հասարեն երրորդ դասարան դաս 4 Այսօր անցնում ենք օ եւ ձ տառերը Յուն պոմ խնձոր Յուն փխուն սալոր Յուն տախտ տորտ Յուն լետխը նամակ Ռիտա տոտո ալին Յուն բալ գնդակ Յուն փխուն սալոր Յուն պոմ խնձոր Պողտ դուր ապողտ բերում է Ա ունի Յուն ռոբ շրջազգեստ մաղի Յուն լետխը նամակ Յուն տախտ տորտ Յուն տաբլը սեղան Ալին ա յուն բալ Ալինը գնդակ ունի Ռիտա պողտ յուն ռոբ Ռիտան կրում է շրջազգեստ Վերևում մենք պողտ բառին հանդիպեցինք Պողտ նշանակում է դուր բայց պողտը նշանակում է կրել հագնել Տվյալ դեպքում պողտը խոնարված է եւ մենք ունենք նախադասության մեջ խոնարված տարբերակը։ Ռիտա պողտ յուն ռոբ, Ռիտան կրում է շրջազգեստ։ Տոտո ապողտ յուն պոմ, Տոտոն բերում է խնձոր։ Լիլի ապողտ յուն բալ, Լիլին բերում է գնդակ։ Պապա ապողտ յուն տախտ, Հայրիկը բերում է տորտ։ Վարժություն 1. Կազմիր Խնձոր եւ գնդակ բառերը տարադարանի օգնությամբ հեգիր բառերը։ Վարժություն 2. Ասա ինչ է հագել Մինան։ Մինա պողտ յուն ռոբ։ Վարժություն 3. Կազմիր 3 նախադասություն։ Տոտո ա յուն բալ, Տոտոն գնդակ ունի, Ալին պողտ յուն ռոբ, Ալինը շրջազգեստ է կրում, Նանա ա պողտ յուն տախտ, Նանան բերում է մի տորտ։ Վարժություն 4. Ասա ինչ է բերում Տոտոն։ Տոտո ապողտ յուն պոմ, յուն բալ, յուն տախտ է յուն փլում։ Հիշիր ինչ բառեր գիտես զույգ տառերով։ Գրիր այդ բառերը գրատախտակին։ Պոմ, բալ, ապողտ։ Վարժություն 6. Ասա ինչ ունի Մինոն։ Հիշիր ինչ բառ են ասում քաղաքավարի լինելու համար։